2 միլիոն պետությունն ա տալամ, 3 միլիոն դրամի պատճառով ես երկու թև կորցնեմ, ախպեր։ Ինչի պիտի այդ երկու թև կորցնես, ինչ այդ, ինչ վիրահատություն պիտի արվի։ Էլի փորը պիտի բացվի։ Հա։ Անոթների հետ կապված լուրջ օպերացիա է լինել։ Գումարի պատճառով ես մի ստեմ, այդ ամեն րոպե իմ հորն էլ ինֆարկտ ա տվել երկու հատ հենց հիմա, հիվանդանոց ա տարել են այնտեղ։ Մտածմունքից, որ ես աշխատող տղա եմ ելել, գեներալ Մավրի ոչխարներն եմ պահել ձմեռով։ Սաղի հետ լավ գյուղը, ախպեր ջան, սաղի հետ կարճան, սաղի հետ լավ, իմ անուշ ախպեր։ Հիվանդությունը ռեսկի բերեց ախպերս։ Եղուն գա քաշին ոտեր, ատամները սաղ թափրեց, իմ ատամները չի ախպեր։ Էն Աստծու կամքը տենա բժիշկը, որ իմ բլանդա դրեց, զարմացրեց, էս հիվանդությունը ոնց ա ինձ ախպեր։ Բացել են ախպերս տուց։ Իմ հետ ինչ ասես արել են։ Ինչի՞ց է այդ հիվանդությունը։ Խցանող հետաքրի տա ինքը, ռիսկի։ Այդ աշխատելուց էլի ձմեռով։ Իրանք կարային բուժեն, բայց սխալ բուժում պատճառով։ Ոտ էգո ոտ էդ կտրել է։ Հա, այդպես էլ կտրել։ Այս պահի դրությամբ ինչքան գումար ա պետք, Նարեկ։ 3 միլիոն դրամ։ 3 միլիոն, որ կարողանան Հա, որ փրկեն թևերը, թևերը չկորցնես։ Չկորցնես։ Առհասարակ ես չեմ նկարում այս ընթացքը, քեզ առանձնահատուկ նկարեցի հենց այս պատճառով, որ հենց քո խոսալու մեկը։ Այսինքն այս պահի դրությամբ երկու ոտերը կորցրել ես հիվանդության Մի հատ պատճառով։ տեղը բեր մա ցույց տամ էլի տղերքին։ Ու երկու թևերը կկորցնես, եթե վիրահատություն չլինի։ Այսինքն, ժողովուրդ ջան, իրավիճակը տենց ա։ Այդ տեղը 3000 դրամ ա։ Գերմանիայից դաժե գիտեմ, որ Հայաստանը չի տալը։ Ինձի հատը ես օրը մի հատ խմում եմ։ Հələ ուրիշ դեղեր էլ կա, չեմ կարող խմել, ես գումար չունեմ։ Ես դրա համար էլ վատ եմ։ Ես մենակ Արունի դեղն ա պահում ու Աստված իմ։ Իմ Հիսուս տան դե պահում ախպերս։ Շատ լավ, կարող է, մի հատ կհասկանանք ինչով կարող քեզ օգնենք, աջակցենք ու Ես հղում էլ կանեմ, որ մարդիկ էլ տեսնեն, վստահ եմ կլինեն շատ ու շատերը, Քարտը ովքեր զրոյա միսը ասե բժիշկը կեր, դաժե 1000 դրամ չունեմ, որ այդ միսը ուտեմ։ Ախպերս։ Տեսա փոքր աջակցություն Հիմա կարող ես այդ սա հարցը։ Հա, վստահ եմ երկար ժամանակ, որ ասելով երկար ժամանակ, հաստատ մի որոշ ժամանակ այս աջակցությունով դու սնունդով ապահովված կլինես։ Ես կխնդրեմ մեկ էլ ով եթե այդ տղուն ճանաչում ա, Կարճան, մի հատ կխնդրեմ իր այդ կապ հաստատեք ախպերս, ինքը որ իմանա իմ մասին կօգնի, Ծառուկյանը, ակտյոր։ Հա։ Ինքը որ իմանա ես հաստատ կօգնի էլի ախպերս, պրոստ ինքը իմ մասին չգիտի։ Ես կուղարկեմ իրան այսօր։ Հա։ Այ Կարճան, շատ շնորհակալ կլինեմ։ Տղան տենա ախպեր, կարող օգնի, ասես տղու թևերը փրկվի ծնողները ախպեր, էս հայրս ինֆարկտ տվեց, դենցի միլիոն պիտի տնեն ախպեր։ Մի վայրկյան չեմ տրտնջացել ախպեր։ Ախպեր, Մթության մեջ սկզբից լույս ա տալում Աստված ախպեր։ Ամեն բան Աստծո հետ հեշտ ա ախպերս։ Դու պիտի չդժգոհես, դու ոտով ձեռով ես։ Ես որ չեմ դժգոհում, դու պիտի չդժգոհես ախպերս։ Այն որ Աստված քո տանիքին սաղի Հա, տղա քեզ ջան, այ առողջություն, ախպերս։ Արմատ քեզի պահանջան, քեզ էլ կարճան, ախպերս։ Սաղի պիտի պահանջեմ ես ախպերս։ Դու սաղը շատ լավ տղա եք ախպերս։ Աստված ձեր հետ լինի։ Աստված քեզ պահապան։ Էն ամենալավ Մի ուզում եք բաները նորմալ ձեր լինել, վրան ամեն ինչ լավ կլինի, մենք ինչ կարող ենք փորձել ենք անպայման օգնել։ Թեկուզ չեմ քայլեմ, ախպեր, Չէ, ոտով դուք չեմ մենակ կարող չեք, ձեզ իմացեք ճամփու ինչով կարող դնեմ, ենք օգնել։ բայց իմացի հոգով։ Ամեն ինչի Շնորհակալ եմ։ Երկու աղջիկ ու երեխեք։ Իր սրտի ցանկություն բերեցին Դաժե երեխեքին չեմ կարող բերեմ այդ տականը, ուզում բաներ, ուզում ախպեր։ Էսա կտանք։ Երեխեքի համար Չէ, սրտանց ասում եմ երեխեն ավելի ուզում ա սրտան, բայց բաժանված է, երեխեքը գալիս են, Գալիս են, Քշում ենք, այ բաբա ջան, քշենք, ախպեր։ Հեսա մենք քեզ երկու հետաքրքիր բան կտանք, կտաս երեխեքին որ։ Հա։ Հանդիպելով ծառն եմ տնկել։ Սերեմ Աստծու ծառն է։ Էսա փոքրին կտաս։ Հա։ Դե գնաց։ Հաջողություն, այ աշխատենք ամեն ինչ որ լավ։ Ձեզի բարի ճանապարհ, Աստված պահապան բոլորի, ձեր բոլոր ընտանիքներին, երեխաներին առողջություն։